mechtar na lu shuk ma of der am po po ches na yev sete an saman inch pese yir tunu ne sabidyan meze hav dar mutyun meze hav dar mutyun ano Samenev karunu ashur arevulusinast ernor nipur terkerut korterun het vagagalan havadar mutyansi ruidan samam medze havdar Anonga menardu ganorok vi Inch vorin zi betge gahai tai testun Medze havdar mutyun nin zi derim Mechgeru tohutyun yev khahahutyun Bavan hamar huis I sort nu tune nernien pagin hok hu Medze hav dar mutyun Medze hav dar mutyun Anonga menardu gnorok vin Minch vorin zibet ge Gahai tai testun Medze havdar mutyun Nin zi derim Ասված ոչ թե միայն իր ձավակներուն, այլ ամբողջ աշխարհի իր շնորհքը ամեն օր գծծնե։ Մեր այսօրվա հատվածը կգտնվի Մարգոս ավետարանին մեջ, Մարգոս 5 21-24 և 35-42 բիդլան ընթերցման համարները, Mark 5. Երբ Հիսուս նավով նորեն ձովուն Անտիգոմը անցավ, շատ բազմություն ժողվեցավ անորքով և ինք ձովեզերքն էր։ Ժողովրդապետներեն մեկ եկավ, որուն անունը Հայրոս էր։ Երբ տեսավ Հիսուսը, անոր ոտք ընկավ, աղաչեց անոր ու սավ, իմ աղջիկս մերնելու մոտ է, եգուր անոր վրա ցեղթիր, որպեսզի ազատի ու պիտի ապրի։ Անալ քնած անոր հետ ու շատ բազմություն իր ետևեն գերթային ու գնեղեին։ 35. Երբ ինք թեր գխոսեր, ժողովրդապետին դունեն, ոմանք եգան ուսին, աղջիկդ մերավ, այլ ինչու վարդապետը գողնեցնես։ Իսկ Հիսուս ըսված խոսքերը լսելուն պես ժողովրդապետին ասավ. Մի վախնար, միայն հավատա, և մեկը թող չդվա, որ իրեն հետ երթա, միայն Պետրոսն ու Հակոբոսը և Հակոբոսին եղբայրը Հովաննեսը։ Ժողովրդապետին դունը հասնելով, տեսավ սաստիկ լացողներ ու լսեց աղաղակներ, ներս մտնելով ասավ անոնց. Ինչու խրովեր եք ու գուլակ, մանուկը մերած չէ, հավագը քնանա։ Ոմանք ծաղր գնեին զանիգա, բայց ինք ամենքը թուր սանելով իրեն հետ առավ մանուգին հայրն ու մայրը, և զանոնք, որ իրեն հետ էին, ու մտավ հոն, ուր մանուգը բարգած էր։ Մանուգին ծերքեն պրնելով ասավ անոր, «Դալիդա գումի, որ գթարգմանի աղջիկ, քեզի գսեմ ելիր»։ Իսկույն աղջիկը ոտքի ելավ ու գքալ էր։
Վասնզի 12 տարեկան էր։ Տեսնողները շատ ապշեցան։ Այո, դեր։ Մեծ է քու հավատարմությունը, որ ամեն օր գվայելենք, օրե օր գնորոգվին մեր վրա, գուդաս մեզի ամեն պետք, որ ունինք, և գուդաս նաև մեր պետք են ավելին։ Եվ շնորհակալ ենք, ով դեր, այն շնորհքին համար, որ քու հայրական սերդ մեզի հասավ, և մենք քու սիրույթ միջոցով այսօր փրկություն ունինք քու որդվույթ արյունովը, և մենք շնորհակալության հոգիով քու առջև կգայնինք և գսենք «Փառք քեզի, ով դեր»։ Այ, ով դեր, այս տեսակ հայրը, այս տեսակ սիրով լեցուն չեն կնարանոր հարչև լուր գնալ և չպարծացնել անունը։ Այո, դեր, այսօր գպարավորենք քեզ և գպարծացնենք քո անունըդ, որովհետև դուն մեզի երբեք չես թողուր, երբեք առանջին չես սկեր, և նույնիսկ խոստացար, որ մեր հետ բիդլաս մինչև աշխարի վերջը։ Շնորհակալ ենք անգամ ևս և փառք ուտանք քեզի։ Այո, դեր, այսօր գդոնենք հայրերու դոնը, և այսօր ուրախանանք մեր հայրերով, և գքոհանանք մեր հայրերուն ըրած զողություններուն վրայով, սակայն գտեսնենք, ով դեր, այսօր աշխարհ որքան գարիք ունի ճշմարիտ հայրերու, որոնք քու սիրույթ նմուշ ունենալով իրենց մեջը իրենց զավակներուն հասնին քու հայրական սերդ անոնց տարածելով։ Կխնդրենք, ով դեր, այցելես մեր ընտանիքները, այցելես մեր ազգը, այցելես մեր երկիրը, ով դեր, որովհետև գիտենք, որ ընտանիքը քու ծրագրիտ կետրոնն է, և այսօր սատանան ամեն կերպով կարծագի ընտանիքներ քանդելու, և այսօր հայրերը գցախողին շատ մը իրենց պարտականություններ մեջ, և կխնդրենք, ով դեր, որ մեր հայրերը այսօր անգամ ևս արթնցնես, զորացնես և նորոգես, և գանչես իրենց պարտականություններում, որ դանին այն ինչ որուն համար դու իրենց գանչեցիր, և մեր ընտանիքները նորոգվելով, ավելի քեզի մոտենալով, աստվածավախ դառնալով, մեր եկեղեցիները, մեր ազգը, մեր ժողովուրդը ամենը քեզի դառնան։ Օգնե մեզի, օրհնե մեզ այսօր, կխնդրենք այս պաշտամունքը հիմա դուն քո ներկայությունովդ իջնես և ամենուս հայտնես քո խոսքիդ միջոցով, ինչ որ պետք ունինք լսելու։ Կխնդրենք այս բոլորը մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Ինչ պետ ես դուներ, լեծ ու մողոր ուտյան, և զարմանալի դու մեծ գործերով դեր, ինչ պետ ես դուներ, սիրո և բարի, իմ սրտես մեզ գերկ եմ ես դեր, ինչ պետ ես դուներ, Let's go on with it. Let's arm our knees. Do me a favor, baby. It's better to die. Let's go on the road there.
մեծ ունե սիրո եփարի իմ սրտես քեզ գերքեմ ես դեր ինչ մեծ ունե իմ սրտես քեզ գերքեմ ես դեր ինչ մեծ ունե Joy in seiner Herbitz gelassen.
այսօր կանչեցի գիրեն։ Եթե կանչեցի, ստայվենք որ ինքը լսեք։ Thank you.
հայրը որ 5 զավակներ ուներ վիճականութենեն խալիկ մը գշայի Ռաֆլեն եւ գգանչե իր 5 զավակները չգիտնալով թե որ մեկում պետք է դա գործե հարցումներնելով Պորցել գիտնալ թե որում պետք է դա այդ խալիկը, որովհետև 5 ադեին եւ ինքը միゃ 1 խալիկ շահձը։ Եվ գարցն է ով հնազանդ է այստեղը ցեզմե։ Եվ ամենալ ցերկերնին գվերցնեն 5 զավակներն ան։ Հետո գրեսնե որ ադիգա դեմը վիճաստներեն, գսե քանիներդ բաբային երբեք պատասխան չեք տար։ Երկու կծեր կվերցնեն։ Նորեն հարցը չի լուծվիր։ Մեկ խալիկ ունի։ Կմտածե թե ինչ ուրիշ հարցումը գնա արցնել, որ մեկ օքի մնա։ Գսե քանիներդ ամեն ինչ որ գսեմ գնեք։ Եվ 5-ը մեկ գսեն։ Օքե հայրիկ։ Խալիկը գնաց տուն ունենալ։ Եվ մենք սիրելիներ գուզենք մեր մերզավակները վարվին որոշ ծևով մը գուզենք որնեն շիդակ բաները բայց արդյոք մենք ինչ գծծնենք մեր զավակներուն որ անոնք կարինան ընթորնագել եւ ընել եւ շիդակ ծևով վարվին եւ ընեն անինչ որ պետք է այսօր ցեզի լուրմ ունիմ այսօր բادرազմի մեջ ենք այսօր հայրեր մեծ բادرազմի մեջ ենք ամենքս ալ եւ գրվաթաշտը battleground ոչ Սուրյան է ոչ Իրաքը ոչ Աֆղանիստան եւ ոչ մեկ ուրիշ երկիր որ այսօր բادرազմի մեջ է մեր բادرազմ այսօր մեր դուներում մեջ է եւ վտանգի դակ եղած բաները մեր հողերը չեն մեր գալվածները չեն եւ ոչ ցալ մեր ազատությունները Այսօր վտանգի դակ են սիրելներ մեր զավակները։ Պատերազմ է։ Գասկած չգա եւ կարեւոր պատերազմն է։ Եվ ճշմարտություն այն է, որ այս պատերազմները այսօր մենք կգործընցնենք եւ կամ թե գործընցնելու վրա ենք։ Այսօր մեծ թիվով զավակներ Եկեղեցի զավակներ հավատքեն գհերանան եւ գերտան աշխարհ Ամիջապես որ համասարանական դարիքը հասնին գծկեն դունը գծկեն եկեղեցին եւ անկամ մնալ եդեր չեն նայր Եթե ինձ չեք հավատար շուրջերնից նայեցեք Մեծ թիվով զավակներ աստուծմե այսօր գերանան Գնամ փամսել հայրեր եւ մայրեր Մենք այս պատերազմի ճագադի գծին վրան ենք Ասի իրական պատերազմն է Գադակ չէ սիրելիներ եւ ամենք սալ գանչված ենք այս պատերազմին մասնակցելու եւ բաժին բերելու Եվ այսօր իմ փապակս է որ այս պատկամի միջոցով Ցեզի գարենամ զորաշարժի պատրաստություն մդալ թե ինչպես կգնանք Դանիել այս պատերազմը այս պայքարը այս կարևոր քորձը որ Աստված մեզի հանցնած է որ մենք կարենանք մեր զավակները փրկել ազատել եւ այսօր մի քանի գեդերու վրա եմ պիտի անցնենք որոնք պիտի օգնեն մեզի դեսնելու թե ինչպես կարելի է այս պատերազմը շահել Այսօրվա դժվարությունը գիտեք ինչ է Այսօր դուներու մեջ այր մարդոց բագասը գա Եվ եթե իսկ դանը մեջ այր մարդը լա այդ այր մարդիկը իրենց հայրական բարդականություններեն հրաժարած է Եվ այս է ամենամեծ դժվարությունը հոգևոր ընտանիքներու եւ այլ ընտանիքներու Մեր հատվածը որ գարտացինք այսօր Հայրոսի մասին էր։ Եվ աս Հայրոսը
գրոնական անցմներ գսե համարը ժողովրանի բեդերեն մեգներ եւ բարձր թիրք ուներ իր շրջանագի մեջը երևելի անցմներ այս բոլորին թիմաց նաեւ հայրոսը հայր մներ բարձր ընկերային թիրքի վրա ջանցված ամեն գոմեն համբավ եւ իշխանություն բաց այս բոլորին թիմաց կարևոր պետք ուներ եւ այս պետքը իրեն առաջնորդեց Հիսուսի այս մարդուն աղջիկը կգարտանք որ մերնելու վրա էր եւ իր այս ըրածներեն այս հատվածի մեջ են գրնանք շատ քերեցիկ օրինակներ առնել որ մեզի պիտի օգնեն մեր ընտանիքներու մեջ այս պատերազմը որ ունենք շահելու իր օրինագելի հայրությունը մեզի պիտի օգնե որ մենք ալ գարենանք օրինագելի հայրերը լալ աստուծո պարքին համար ինչ օրինակ ցկեց իր ընտանիքին իբր հայր ինչ արավ Առաջին կդեսնենք որ ինքը ծծուց իր աղջկան թե ինքը չեր ամճնար փնդրել Հիսուսը Հոստե գարտանք թե անցնաբես ինքը գնաց Հիսուսը փնդրելու Իր գինը չգրգեց ոչ մեկ կամ ուրիշ անցնաբես ինքը գնաց Հիսուսը փնդրելու որբեսի այս պետքին հասնի աղջիկ մուներ որ մերնելու վրա էր այն վարգանին որ հորը թերը կուվրատ արիր սիրելի հայր այդ վարգանին թունը ստանցնեցիր հայրական բարդականությունը երեկ մենք մեր հարցումներում մեջ հարցուցինք երբ հայրը հայր գլա ինչպես ուզեք հավատացեք Ձեր հարց այս է։ Երբ որ ցուն զավակ ունեցար, հայրը լալու պատրաստությունը դեսար, այնա դեն նաև ստանցնեցիր հայրական բարդականությունը, որ մեր երկնավոր հայրը ամեն մեկուս կուտա։ Նայցեք ինչ կսա Եփեսացի 6:4, Բողոսարքել այսպես կգրե։ Եվ ցուք հայրեր, մի փարգացնեք ձեր զավակները, հոս սկսուլանք, հաբա մեծուցեք զանոնք դերոջ կրթությամբ եւ խրադով այստեղ ես մեկ բան հասկանամ հայրերուն բարդականությունն է իրենց զավակները աստվածավախ մեծնել եւ աստուծո ջամփուն առաջնորդել երեկվա մեր խաղին ընթացքին հարցուցին ով է պատասխանատուն տաստիարակչության հոգեվոր տաստիարակչության շատերը դսիկ հայրը եւ մայրը Հոստերը սուրբիր կգսե հոգևոր տաստրակչություն տաստրակչության բարդականությունը գինա հայրերուն այո մայրերը իրենց դեղ ունին բայց հոգևոր տաստրակչությունը աստված գհանցնե հայրերուն համարը եթե հստակ չեղավ անգամ եւս կարդամ ծեր զավակները անոնց մեծուցեք դերոջ կրթությամբ եւ խրադով եւ որուն ուղեց այս խոսքը հայրեր հայրեր Հայրեր, ասիգա ծեր բարդականությունն է գսե Աստուծո խոսքը։ Այո, մայրերը գրնան օգնել, եկեղեցին ալ գրնա օգնել, բայց ոչ մորը, ոչ ալ եկեղեցին բարդականությունն է զավակները Աստուծո ջամփու մեջ մեծնել։ Այսօր մեծ դժվարություն կա ընտանիքների մեջ, որովհետև հայրեր գմերժեն իրենց բարդականությունը ստանցնել իբր հոգևոր տաստիարակներ, որ իրենց զավակները Աստուծո խրատներով եւ դերոջ կրթությամբ մեծնեն։ Հայրեր, այս մեգը ցեզի գինա։ Մեծնել ձեր զավակները, ինչպես որ կփապակիք որ իրենք ըլան եւ այդ հուսամ մեր փապակային է որ իրենք ապրին Աստուծո փառքերով, Աստուծո փառքերով ցանկերով, Աստուծո հաճեցնելով։ Պարտականությունը ընտանիքի մեջ է։ Որուն քլուխը ով է սուրբիր կգսե հայրն է հայրն է ոչ եկեղեցին ոչ ալ մայրը
Այսօր եկեղեցին չէ որ հիմնականորեն պատասխանատու է Սուրբ Քրային եւ հոգեոր դաստիարակությունը իրենց ծավակներուն ունելու, որովհետեւ սիրելներ, եկեղեցին իր բաժին ունի գսորվեցնե Աստվածաշունչի սկզբունքները, բայց երբ որ քորձնականի կա, դունի մեջ քորձնականը սորվեցնել, եկեղեցին չի գնար դուները քալ։ Հայրերն են որ քորձնական դաստիարակությունը պետք է ունեն։ Եկեղեցին եւ գիրակնորյան կսորվեցնեն բզդիկներուն բարս բաներ, բայց երբ որ այդ բաները քորձի պիտի թրվին, հայրերը պիտի լան որ սորվեցնեն իրենց ծավակներուն, թե ինչպես այդ իրենց սորվածները քորձի պիտի տնեն։ Ուզեմ ցերը դպաժնեցիլ մի քանի բաներ, որ գնան օգնել այս դաստիարակության։ Առաջին, ամեն օր նվիրեցեք ձեր ծավակները Աստուծո։ Այս պիտի պատճառե, որ անդրադառնանք, թե մեր ծավակները մեզի Աստուծմե նվերներ են։ Եթե չեք հավատար, որ մեր ծավակները նվերներ են մեզի, հարցուցեք անոնց, որ ծավակներ չունին, եւ պիտի հստականա այս իրականությունը, թե այս ծավակները մեզի դրված են Աստուծմե իբր նվերներ եւ մեզի հանձնված են մեր հոգադարության, որպեսզի մենք իրենց հոգ տանինք, մինչև որ դեղ մհաստին, որ գնան իրենք իրենց շիդակ որոշումներ առնեն եւ կարենան Աստուծո հաջելի կյանքեր ապրիլ։ Եվ լավ գլավ որ սիրերներ, այս գիտնալով մենք իրենց լավ հոգ տանինք։ Անգամը որ նվիրենք զանոնք Աստուծո, ընենք այնինչ որ Աստված ուզե որ ընենք անոնց, ինչպես համարը գարտացինք, մեծնենք զանոնք տիրոջ կրթությամբ եւ խրադով։ Երկրորդ, սորվեցնենք մեր ծավակներուն Աստուծմե բախնալ, չարեն հերանալ, արդարությունը սիրել, պատվաստենք անոնց մեջ Աստուծո վերապերմունքը մեղքի հանդեպ, ինչպես Աստված չի սիրեր մեղքը, իրենցալ սորվեցնենք մեղքը ադել եւ մեղքը խուսափիլ։ Ապրիլ Աստուծո արչև, ինչպես Աստված, որ Աստված գուզե որ իրենք ապրին։ Հետո պաշտպանենք անոնց անաստված աստեցություններեն, ungodly influences։ Այսօր սատանան սիրելներ պատրաստ է գործանելու մեր ծավակները, այնքան որքան մենք ուզենք պաշտպանել զանոնք, սատանան ալ նույնքան գուզե գործանել մեր ծավակները։ Ինչ կնենք զանոնք պաշտպանելու քեշ աստեցություններեն։ Չորրորդ, հաստատենք անոնց ոտքերը Աստուծո դանը մեջ։ Եթե թում պետք չես սկար հավադարմապար Աստուծո դունը հաճախելու, ինչ կխորիս թե կուզավագը պիտի խորի Աստուծո դանը մասին։ Լուրջ հարց մնե սիրելներ, քաչալերե կուզավագը զատված մնալ աշխարհը, պատվաստ է իր մեջը աստվածավախ չափանիշներ, սորվեցուր իրենց վախնալ եւ մեծարել Աստուծո անունը, Աստուծո խոսքը եւ Աստուծո դունը, սորվեցուր իրենց, որ իրենք օդարականներ են այս աշխարհի վրա, ճամփորդներ, եւ մեր դունը հոս չէ, որ այս երկրի վրա չհաստատվին, այս երկրի շատ չգաբվին, չշխտայվին այս աշխարհի հրաբույրներով, որովհետև մենք ճամփորդներ ենք եւ գերթանք դեպի երկինք, եւ մեր քաղաքականությունը երկինքն է, ուր Հիսուս մեզի կսպասե։ Վեցերորդ, սորվեցնենք անոնց, թե Աստված նպատակ ունի իրենց կյանքերուն համար։ Յոթերորդ, դաստիարակենք անոնց աղոտքի եւ Աստուծո խոսքին կարեւորությանը մասին, ընտանեկան սերտողություններ ունենալ, չեմ գնար ձեզի բավարար շեշտել, թե որքան կարևոր է այս մեկը։ Ութերորդ, սորվեցնենք մեր կյանքերովը, մեր քորձերովը, ոչ թե միայն մեր խոսքերովը, որովհետև խոսքերը շատ նշանակություն չունին, եթե անոնք չեն քորձատրվի մեր գոմեն։ Իներորդ, սորվեցնենք անոնց, թե Աստված իրենց շատ կսիրե,
Եվ Աստված իրենք սիրելու համար պիտի չարդոնե, որ անոնք անհնազան լան իրեն, եւ եթե պետք լա, Աստված իրենց պիտի հանդիմանե։ Ադոր համար Աստուծո մեջ չփախչին, Աստուծո քեն չնեն, որովհետեւ Աստված իրենց կուզե շիդակ ճամփուն առաջնորդել։ Եվ 10-րդ ամենակարևորը, այս ամբողջ ինին մեջը կարծեմ թե քիչ-քիչ թվա այս կետին, ինչ որ գսորվեցնես նախթում կատարե։ Հայրոսը իր գինը չղրգեց, կամ իր դեղը ուրիշ մեկը չղրգեց, որ երթա Հիսուսը գտնե։ Ինքը իբր հայր անցնաբես քնած փնդրելու Հիսուսը, կարևոր չէր իր ընկերային թիրքը։ Կտեսնենք հայրոս խոնարհությամբ Հիսուսի ոտքերուն ընկավ, աղաչելով Հիսուսեն, որ կա և բժշկե իր որդին, որովհետև գսե իմ զավակս մերնելու մոտ է։ Հայրեր, երբեք մի քաշվիկ հայտնել է ձեր զավակներուն, թե թուգալ սահմաններ ունիք, և ամեն բան չեք կնարնել, ամեն բանի պատասխանները չունիք, և եթե պետք լա, նստիկ իրենց հետ, լալ, պետք է լալ, լացեք իրենց հետ, պետք է աղոթել, աղոթեցեք իրենց հետ, հասկացուցեք իրենց, թե կարգ մի ժամանակներ մենք կարողություն չունինք բաներ անելու, պետք է երթանք մեր Հայր Աստուծուին և իրեն մոտ, իր ոտքերում մոտ, հոն գտնենք մեր կյանքի հարցերում պատասխանները։ Իրենց լսելի թարցուր, թե թուն Հայր Աստուծո անունը կգանչես, երբ որ թուն օգնության պետք ունիս։ Հայրեր, այսօր մենք ամենքս փնդրողներ պետք է լինենք։ Ինչ պետք է փնդրենք։ Փնդրենք իմաստություն, փնդրենք Աստուծո զորությունը, փնդրենք Աստուծո ուղղությունը մեզի համար և մեր ընտանիքներուն օգուտին համար։ Մեր զավակներուն կիցնենք, որ մենք չենք ամչնար ավետարանեն, ոչ ալ ավետարանին Աստուծմեն, առաջնորդենք իրենց Աստուծո ամեն բանի մեջ, Աստուծո հետ քալենք, որպես իրենք ալ մեր ցերքեն բռնած գարնան Աստուծո հետ քալել զորվին, Աստուծո փորձառությունը, Աստուծո խաղաղության, Աստուծո ուրախության փորձառությունը մենք վայելենք եւ իրենց ալ վայելել տանք։ Չփախցնենք սիրելիներ այս առիթները, որ ունինք մենք, մանավանդ երբ որ մեր զավակները տագավին փոքր են, իրենց մեջ տնելու այս գեղեցիկ հիշադակները, իրենց հորը և անոր կողքին իրենց երկնավոր հորը հետ ըլալուն։ Ցնենք այսօր իրենց, որ մենք նվիրված ենք Աստուծո, նվիրված ենք մեր ամուսնության և նվիրված ենք մեր ընտանիքներուն համար։ Երկրորդ բանը, որ հայրոս ցույց իր զավգին, իր աղջկան, անալայն էր, որ հայրոս չամտցավ Հիսուսը իր դունը բերել է։ Մի տեսեք, ինչու արդյոք այսքան կարևոր գետմն է այս մեկը։ Չմոռնանք, այն ժամանակին կրոնական թասը ինչ վերաբերմունք ուներ Հիսուսի հանդեպ, և հայրոս ինքնալ կրոնական էր, կսե սինագոգին, ժողովարանին բեդերեն էր։ Այն ժամանակի կրոնականները Հիսուսի գնային իբր մեղավորներու բարեկամը, իրեն նաև սինթե խմող էր, գքինովնար, և երբ որ Հիսուս քրաշները կգադարեր, սինթե Հիսուս այս բաները սատանայի ուժով է որ գնեն, այս կրոնականներուն համար չլսված բանն էր, որ իրենց մեկը Հիսուսը իր դունը հրավիրե։ Հայրեր, այսօր վստահեմ շուրջենիդ կան անձիկ, որ ձեզի պիտի նախադեն, պիտի տարբեր-տարբեր խոսքերս են, ըլա ձեր գործի մեջ, ըլա ձեր շրջանակի մեջ բարեկամներ, որոնք չեն հասկնար
Ինչսելե քրիստոնյա հայրըլալ բայց այս մեգա գենսագան է սիրեներ որ Հիսուս մեր դուները հրավիրենք չնայելով թե մարդիկ ինչ կսեն կամ ինչ կխորին Փարած թակավորը հրավիրենք մեր դունը որ կա եւ մեր դան մեջ բնագի Այսօրվա մեր ասկին մեր երգրին ամենամեծ պետքը այն է որ քրիստոնյա դուները շատ նան սիրեներ Ինչ ցել է քրիստոնյա դուն ամեն մեգենես տարբեր քաղաքներ ունի ցեզի սեմ սուրբիրքը ինչ կսե քրիստոնյա դունը այն դունն է որ քրիստոս կբնագի Եթե դումը քրիստոնյա պիտի գոչվի պետք է քրիստոս այդ տանը մեջ լա Դունը որ քրիստոս բարի եկած է Christ is welcomed. Դունը որ Քրիստոս միան բադի վրա նկարը չէ։ Դունը քրիստոնյա դունը այն դերն է, որ Քրիստոսի ներկայությունը ընդունված է։ Հոն Քրիստոսի անունը գբադվի եւ հոն Քրիստոսի բադվիրաններուն կհնազանդին։ Այսօր մենք ամենքս կուզենք լավ դուներ ունենալ։ Լավ դունեն անդին փնագարան, անգլերեն դարբեր երկու բառեր են, home and house. Home-ը գուզենք, ավոր դուներ ունենալ, փնագարաններ ունենալ։ Եվ այդ փնագարանը մենք շատ տեսակ երբերով գործենք լավագույն դերն էլ, բայց եթե այնտեղը Քրիստոս չի գա, այն դունը չի գնար լավ փնագարան մնալ։ Որովհետև Սամոս 27-ը մեկ այսպես կսե. Եթե դերը չշինե դունը, զուր դեղ աշխատին, շինողները Բարգամը երթանք 5 դագարանին բոլոր դալվստայմ գիշեք կամ քիդեք զատկվա պատմությունը առաջին զատիկ ինչպես պատահեցավ Եթե որ Աստված կպատրաստվեր մինչ վերջին բադուհասը բերել Եգիպտոսի վրա ինչ էր վերջին բադուհասը մահվան հրեշտակը մի անցներ դուներուն վրայեն Եվ արչինեկները պիտի սպաններ։ Միակ ապահովությունը այս արչինեկներուն կամ զավակներուն այն էր, որ քարնուկի արույն պետք է գտնվեր իրենց դարանը թրանտիկներուն վրա։ Երբ ես ուշադրություն չէի ուղղած մինչ կսերդեի այս պատկանը պատրաստելու, գիտեք որոնք բարդականություններ այդ տանը թրանտիկներուն վրա Տրանտի գամը մարդկի դե գասկնա ծայրը այո որում բարդականություններ այդ տրանտիկներուն վրա արյունը կսել հոր բարդականություններ հայրն էր որ ոչխարը պիտի մորթեր եւ արյունը արներ եւ ծուրին շուրջը կսեր դանը ապահովությունը կախյալ էր հորը իր բարդականությունը դանել են որ դանը վրա արյունը կսեր Եթե դանը վրա արյունը լար այդ հեշտագը պիտի անցներ այդ դանը վրայեն եւ այդ դանը մեջ մահ պիտի չբադահեր զավակը պիտի ազատեր բայց այն հայրերը որ ցախողեցան այս իրենց բարդանության մեջ հոնդերը մեծ աղետ եղավ հոնդերը ողբերգություն եղավ հոնդերը մահ բադայեցավ Մահվան հեշտագը սպանեց իրենց զավակը։ Հայրեր, լավ մտի գրեք։ Այսօր այդ մահվան հեշտագը անգամ եւս կորձի վրա է եւ գանցնի մեր դուներուն վրայեն։ Այսօր այդ մահվան հեշտագը կա մեր դուներուն մեջ դրագներով։ Sexual հիվանդություններով ըմպոստություններով այդ մահվան հեշտագը այսօր գուզե մեր դուները մտնել TV-ի միջոցով նույնիսկ քարտունները որ գկարձեք թե ամեղ բաներ են մեջը վնաս չի գա լավ մտի գրեք նայեցեք ինչեր կմտնեն մեր դուներեններ քարտուններու միջոցով մուվիներուն միջոցով HBO MTV CNN ինչ գուզեք շարեցեք ամենուն նպատակը մեր դուներեն ներս սատանային
գործերը մտցնել է սիրելներ։ Սկսուշլանք, թե մեր զավակները ինչ կտեսնեն, կամ իրենց բարեկամները որոնք են, ինչ տեսակ աստեցություն կունենան այդ բարեկամները իրենց վրա։ Հովանու 10:10 գսե, «Քող ուրիշ բանի համար չկար, բայց միայն քողնալու, սպանելու և գործընծնելու համար»։ Այսօր այդ նույն քողը, սատանան, ուզե մեր դուներեն ներս մտնել, որ մեր զավակներուն անմեղությունը, արժանապատվությունը, իրենց մտքերը, հոգիները և մարմինները կրավե։ Այսօր այդ չար քողը պատրաստ է վնասելու մեր զավակներուն սրերներ։ Բայց այսօրդ են մենք պամը գրնան գնել։ Եվ խոս է, որ հայրեր մեծ քործ ունինք ընելիք, մենք զենք մունինք, որ գոչվի աղոտք, աղոտքով ամեն օր Աստուծո պաշտպանությունը մեր տանը և մեր զավակներուն վրա բերել։ Աղոտքի միջոցով մենք գնանք պաշտպանել մեր զավակները և Աստուծո մեջ խնդրել այն ինչ որ պետք ունինք, որ չարդոնենք, որ սատանան հաջողի մեր ընտանիքեն կողնալ մեր զավակները և գործանեզանով։ Մենք կարող ենք պայքարել Աստուծո օգնությամբ, երբեք չփորձենք ցերկերնից ծալել լսել, ինչ պիտի լինի, պիտի լինի, ես պամը չեմ գնալ, ոչ երբեք չներ, այդ սուդին մի հավատակ, այդ սատանային սուդն է։ Մենք ամենքս էլ գրնանք աղոտքի զենքով պայքարել։ Եվ քիչ առաջ Ադոր համարսի, երբ որ պատկամը լսեք և տեսնեք, թե ինչ կբադայի ձեր ընտանիքներին ներս, այդ աղոտքի գիշերը ես լայի վազելով պիտի քայի և մինչև առավոտ պիտի աղոթեի, որովհետև ամենքս էլ այսօր մեր դուներու մեջ հարցեր ունինք մեր զավակներեն սկսյալ։ Այսօր սատանան գուզե ավերումներ կատարել մեր կյանքերեն ներս։ Մեր ընտանիքները պիտի գործանին, եթե արդյուն չլանք։ Եթե արույնը մեր զավակներուն վրա չտնենք, Քրիստոսի արույնը իրենց չսորվեցնենք, թե փախուստի ճամփամը գա, այս գործանման ճամփային ազատելու միջոց մը գա, իրենք էլ այդ գործանման ճամփան պիտի բռնեն և վերջարության գործանումի պիտի երթան։ Այսօր Քրիստոսը կուդանդ թրանտիկներուն վրա և ներսը հրավիրե, որպեսի կուդունդ պաշտպանվի։ Մի մտածեր, թե ուրիշ ինչ պիտսե։ Մի մտածեր, թե երբ որ եկեղեցի գերտաս, մեկը պիտսե, ասի գա, ասինչ եկեղեցին գերտա, այդ եկեղեցին այսպես է, այնպես է։ Մորցեք, մորցեք, կարևոր ադի չէ այսօր, մեր զավակները մերնելու ճամփուն վրան են, որ մեկ ավելի կարևոր է։ Այսօր Աստված մեզ գուզե, որ մենք էլ հրճագենք Հեսուի պես, ասելով Եսու իմ դունս Եհովան պիտի պաշտենք։ Հայրեր, գուսամ, որ այսօր ձեր տանը գլուխն եք, բայց անգամ ուրիշ հարցումը պիտի արցնեմ, ձեր գլուխը ով է։ Գուսամ, որ Քրիստոս ինքն է։ Երբ որ Քրիստոս մտավ Հայրոսի դունը, հոնդեղը դարօրինակ փամը պատահեցավ, եթե ուշադրություն ուրիք, մինչ հատվածը կգարթայի, Հիսուս գլուխ անցավ այդ տանը և սկսավ փաներ փոխել այդ տանը մեջ։ Գսե, դուրս անեց փաներ, անցեր, որ հոն կորչունեին և ներս բերավ անոնք, որ պետք էին հոնը լալու։ Հիսուս իշխանությունը տանը իր ձեռքը արավ և ինքը սկսավ գարավարել այդ տունը։ Հայրոսը չէր, որ գորոշեր ինչ պիտի պատահեր։ Հիսուս էր իր իշխանությունով որոշեց ինչ բան այդ տանը մեջ պիտի մնա և ինչ բան այդ բանեն դուրս պետք է ելեր։ Այսօր սիրելի հայրեր, երբ որ դուներ տակ ուսամ, որ վարգյամը մտածեք, ձեր տանը մեջ լավ դիտեք, նայելու թե ինչ բաներ հոնդեղ են դուրս պետք ելեն և ինչ բաներ պետք է որ ձեր դունը մտցնեք։
եւ ադիգա շատ բան պիտի փոխի այն բաները որ արգել կթարնան որ աստված ազատորեն կործե մեր ընտանիքներներս անոնք այսօր երբ որ դուներ տաս դուներ դուրս վդարե ինչպես Հիսուս այդ լացող մարդիկը անոնք որ հուսադություն գբերեին այդ դանը մեջ ամենուն դուրսանից ավ գքնանա աղջիկս ավ պիտի արթնա միան հավատա եւ այսօր եթե տունալ հավատքով այդ քայլ առնես դանդ մեջ շատ բաներ պիտի փոխվին Հայրոսը ծծուց իր աղջկան, թե ինքը չեր ամճնար փնդրել Հիսուսը, նաև ծծուց իր աղջկան, թե ինքը չեր ամճնար Հիսուսը իր դունը հրավիրել, եւ վերջին բանը, որ ծծուց իր աղջկան անալ այն էր, թե չամծավ իր սերդը այդահայտել իր աղջկան հանդեպ։ Ինչ բաններ որ ստիպեց Հայրոսի որ ցկե իր աղջիկը որ մերնելու վրա էր եւ երթա Հիսուսը փնդրե ինչ գխորիկ գրնար իր ծառաները մեկը գրգել գրնար ոյ մեկը գրգել բայց ինքը ցկեց իր աղջիկը մերնող աղջիկը եւ քնած Հիսուսը փնդրելու պատասխանը այս հորը սերներ իր աղջիկը այնքան սիրեց Այնքան գսիրեր, որ չվստահեցավ ոչ մեկուն։ Ասավ, ես պիտի երթամ գտնեմ այդ Հիսուսը, որ գրնա բժշկել իմ աղջիկս։ Իր աղջիկը այնքան սիրեց, որ ինքը անձամբ քնած։ Որոշեց ընել այնինչ, որ պետք է։ Երթալ այն ուր, որ պետք է, որպեսզի միայն իր աղջիկը ողջ մնա, իր աղջիկը կյանք ունենա, իր աղջկան կյանքը կադարյալը լա Չենք դեր այս աղջիկը քանի դարին արաբրեցավ ասկե վերջը չի շվիրսու պիտքին պեջ բայց մեկ բան ես ցեզի գրնամ ասել որ այս աղջիկը օր մչանցավ որ իր յանքի մեջ չհիշեց իր հորը այս մեծ ծերը որ իրեն անտեբներ ասելով այսօր ես գաբրիմ որով եդև իմ հայրս ինձի շատ կսիրեր հայրեր կսիրեք ձեր զավակները Այսքան մտի գրեք ինձի Սերը կուզավագիտ ամեն ուզածները դալ չէ Սերը կուզավագիտ բահարանը խալիկներով լեցնել չէ կամ թե մեծ զավակներն ոմար մեծ խալիկներ օթոներ Գիտեք ինչի մասին խոսիմ Թարակները հակուսներով լեցնել չէ Իրենց allowance մեծ allowance դալ չէ Allowance այրեն հատկակումար գսե, մենք միջնարվելքի մեջ բախշիշ գսեինք։ Հասկացաք չէ, ինչ է, ավելորդ թրամ, որ ուդանք, որ ծախսեն։ Սիրելներ, եթե մենք մեր զավակները գսիրենք, մեր սերը գրնանք հայտնել իրենց նստեցնելով մեր գողքին, իրենց աչկելուն նայելով ասել սիրելիս, մենք Քրիստոնյա ենք։ Մենք Հիսուսի գծարայեն։ Եվ ադոր համար գարկմը բաներ գա որ ես գարդոնեմ քեզի որնես եւ գարկմը բաներ գա որ չեմ արդոներ որնես։ Գարկմը բաներ գրնան գնել, գարկմը բաներ չեն գնարնել։ Բայց պետք է հասկնաս։ Այս բաները ես գնեմ քեզի, որովհետեւ ես կուզեմ որ թունաբրիս։ Սեցիկ ինձի։ Գուզեմ որ ցուն աբրիս այսօր մեկը գա գսե իմ զավակս վազանցած եմ ես որքան քեշը լա քո զավակը վազ չես կնարանցնել քո արյունը դե քո միսեդ քեզ մե ելավ այդ զավակի դայսորը սե գուզեմ որ ցուն հավդենականա բես աբրիս Բիդի չգարնայինք խորիլ որ մեր զավակները Հապի դնականա բես մեզ մի փաստվի Ինչ լավ գրելար Այսօր միասին գաբրինք Հապի դրագաճա մեջն էլ միասին
պատկամս վերջացած է։ Հայրեր, մի ամչնակ ձեր զավակներուն ծծնելու, որ ձուք դերոտ չկպնդրեք ամեն բանի մեջ։ Հրավիրացեք զինքը ձեր տանը մեջ և իրենց ծուզուցեք, թե որքան իրենց կսիրեք։ Կարծեմ, թե այս պատմությունը մեզի կիչմը պիտի խնդացնե և շիտակ վիճակով վերջացնե։ Երեք պադանիներ նստած իրարու հետ խոսակցություն ունենային։ Եվ գիտեք ինչպես բզդիկները միշտ ամեն մեկը գսե, ես ավելի լավ եմ, իմս ավելի լավ է, և նույթը գտարնա իրենց հայրերուն։ Եվ առաջին դղեկը գսե, իմ հայրս ամենա լավն է, քաղաքապետը գիտե, քաղաքապետին կճանչնա։ Եվ երկրորդ դղեկը ասի, բադևին չգերցնելով գսե, իմ հայրս նահանգապետը գիտե։ Իսկ երրորդ տղեկը այս բոլորին կթարնա և գսե, մինչ իր հայրը իրեն ագանչ կախած մտիկ կներ, գսե, ինչ կխոսիք դուք գսե, իմ հայրս Աստված գիտե։ Այսօր ձեր զավակները գտնան սելայդ մեկը ձեզ մասին, ձեր մասին, պիտի կարնան բարձենալ ձեզ մով, որ ձուք Աստծո կճանչնակ։ Իմ ավոտ կսե, որ կարենան այդպես սել, իմ հայրս Աստված կճանչնակ։ Ինչպես պիտի պատերազմիս այսօր այս պատերազմը, եթե Աստծո չճանչնաս, ինչպես որ պետք է ճանչնաս։ Հայրոսը այսպես ասավ, աղջիկս մերնելու մոտ է, եգուր, թիր ձեռքը դանոր վրա, որպեսի ինչը լավ, հուժվի ու պիտի ապրի։